Դուք ինձ պես ուրիշ տեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնած եք։ Ձեր բախտը հիմա չեք կրնար հասկնալ, հետո պիտի հասկնաք։ Ձեզ մեզ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ գեղեցիկ ու անուշ տեղեր, ու պիտի հասկնան, որ ավելի գեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիք։ Վիլյամ Սարոյան. Ես ընդհանրապես մի մարդ եմ, որ կյանքում միշտ մի բան եմ փնտրում։ Կարող է դա ինքս ինձ եմ փնտրում, չգիտեմ ինչ եմ փնտրում, բայց զգում եմ, որ Հայաստան գալիս այդ փնտրածից հասնելու համար ճիշտ քայլ էր։ Հայոց ցեղասպանության երրորդ սերունդ եմ, իմ հայրիկի կողմից իմ պապիկս Ալաշկերտցի ա եղել, եղել են իրանք 7 աղբեր և 3 քույր, միշտ պատմում էր ինքը, որ ռուսական զորքը 1915 թվականին եկել են և իրանց ասել են, որ եթե ուզում եք փրկվեք, արեք մենք ձեզ ուղեկցենք դեպի Երևան, որովհետև շուտով Ոսմանի զորքը հասնելու է և ջարդը, այսինքն իրանց վերացնելու է։ Ու այդպիսով միշտ պապիկս պատմում էր, որ ինքը քայլ էր ալրիվ ճանապարհը, բայց իր ունեցել է փոքր եղբայրներ, որոնք էշի վրա նստացրել էին երկու կողմից, ու ուտեց քայլեր են մինչև Երևան, ու Երևանում ինքը ջուր է ծախել, որ շատ չկա, որ մարդկանց գործներ դա, ու ինքը միշտ Երևանում ինձ ասում էր այդ արձանը, որ Շահումյանի հրապարակում կա, իր արձանն է կատակով։ Պարսկաստան, որ գնացել է, ինքը սկսել է վարսավիրություն անել, մթերք հավաճառ է բան, բայց գնալով ինքը շատ լավ բիզնես միտք ունեցել ու վարձել է մի հատ կինոթատրոն, այդ կինոթատրոն հետո առել է, ու նույն կինոթատրոնի հողի վրա սարքեց 50 սենյականի հյուրանոց։ Ինքը միշտ երազում էր, որ մի օր պետք է Հայաստան վերադառնա, դա իր ամենամեծ երազանքն էր, միշտ ճաշից հետոներ իր հյուրանոցից գալիս էր հանգստանալու, մի հատ հայերեն գիրքեր վերցնում, որևէ պոետից կարդում էր, աշխատում էր ռադիոյով բռնել հայկական ալիքները։ Ու երբ Պարսկաստանում տեղի ունեցավ հեղափոխություն, ահագին սինեմաները պետականացվեց, ու իր կինոթատրոններն է պետականացվեց, 1996 թվին վերջնական իր հոթելն էլ պետականացվեց, որովհետև նույն սինեմայի հողի վրա էր կառուցված, ու հիշում եմ եկավ տուն, ասեց, որ հա, լավ չի, որ պետականացվեց, բայց իմ բախտը բերեց, որ վերջին երազանքին կհասնեմ ու կվերադառնամ հայրենիք։ Բոլորս ընտանիքում շատ բան մտահոգվել ենք, ոնց 97 տարեկան մարդ նոր ուզում է երկիր փոխի, բայց պապաս ասաց, եթե իր երազանքն է, ես իրան կտանեմ Երևան։ Եկան Երևան, պապաս իր համար բնակարան դասավորեց հենց Ամիրյան փողոցում, ու ինքը իր կյանքի վերջի 7 տարիները, կարող եմ ասել, իր ամենաերջանիկ տարիները եղավ Հայաստանում, մահացավ 103 տարեկանում։ Երբեք չէի մտածում Հայաստան ապրելու մասին, հիմա որ ստեղ ապրում եմ, չեմ սիրում, որ ասեմ, ես միշտ շատ հայրենասեր եմ եղել, ասեմ, ոնց ծնվեց իմ մեջ հայրենասիրությունը, ուրեմն ես Պարսկաստանում համալսարան ընդունվեցի, ուզում էի գնալ շարունակել իմ ուսումը Անգլիայում, ու դրա համար պետք է դիմեի Անգլիայի դեսպանատունը Կիպրոսում։ Կիպրոսում ինձ ասեցին 3 ամիս տևելու է մինչև իմ վիզան լինի, ու ես մտածեցի Կիպրոսում հոթելում ոնց մնամ 3 ամիս, զանգեցի պապայիս, պապաս ասեց, ավելի լավ է գնա Հայաստան պապիկիդ մոտ։ Հիշում եմ, որ հասա Հայաստան սեպտեմբերի 20-ներ, շատ լավ հիշողությունն եմ այդ օրվանից, որովհետև որ հասա այրպորտ, դե այրպորտ շատ տխուր վիճակ էր ժամանակ, հոսանքը անջատացել էր իր բան, դուրս եկանք դուրս, պապիկիս տեսա, որ 2 տարի էր չէի տեսա արդեն, ու այդ կնոջը, որ իրան պահում էր այստեղ, ու հենց գնում ենք դեպի մեքենա, ասեցի, զարմացած նայում եմ շրջապատը, շենքերի, այդ վարդագույն գույները բանը,
Մի հատ վարորդ էր մի հատ մեծ մեքենայից, իջավ ձեռքում մի շիշ գարեջուր, եկավ նոր-նոր էր բացած այդ գարեջուրը։ Ասեց զարմացած դեմքիցը զգում եմ, որ առաջին անգամն է Հայաստան, բարև ես եկես, գարեջուր քեզ։ Այդ գարեջուրը տվեց իմ ձեռքը, մտածեցի, այսքան երկրներ եմ ես եղել, ոչ էլ չի պատահի, որ մի հատ օտար մարդ մոտենա ինձ մի բան հյուրասիրի, ու տեղից շատ հուզվեցի, ու նույն գիշերը, որ հասանք Երևան, այդ կինը, որ պապիկիս պահում էր, ասեց, դե դուրս գանք քայլենք։ Ասեցի, հոգնած եմ, վաղվանից դուրս գնում, ասեց, չարի, դուրս գանք քայլենք։ Դուրս եկան, գնացինք դեպի հրապարակ, ուրեմն մութ հրապարակում լիքը երեխաներ էին ու չէի տեսնում իրանց, ուղղակի լսում էի, որ լիքը երեխա կա, ու փորձ էին անում սեպտեմբերի 21-ի համար, որ անկախության օրն է, ու երգում էին Երևան դարձած իմ Երևանին։ Արցունքներ նոր լցվեց աչքերս ու մտածում էի, ինչ ա կատարվում, ինձ հետ կարող է, այսքան հայ մի տեղ չեմ տեսել կյանքումս, թե երգն ա, որ միշտ պապիկիս տանը լսել եմ։ Չգիտեմ, մի բան իմ մեջ արթնացավ, որ զգացի այդ գենետիկային հիշողությունը, որ ես հենց այս հողին եմ պատկանում ու կապված եմ այս հողին։ Մի երկու-երեք ամիս մնալուց հետո իմ վիզան եղավ և գնացի Անգլիա, ու հետաքրքիրն էր, որ ամեն ամառ 10 տարի ես եկել եմ Հայաստան, այնտեղ ուսումս էի անում, աշխատում էի, ուսումս վերջացրեցի, մտա շատ լավ աշխատանքի։ Արդեն 4 տարի էր Անգլիայում աշխատում էի ու ստեղծել էի իմ երաժշտական պրոյեկտը, The Beautified Project-ը։ Աշխատում էի մի շատ հայտնի record company-ում հայտնի խմբերի հետ ու հենց թողարկեցի առաջին ձայնասկավառակը, որ կոչվում է Serenades for Insanity։ Միանգամից որոշեցի, որ արդեն Անգլիայի կյանքի ինձ համար միապաղաղ է դարձել, աշխատել, որ լավ ապրել, այդ մի հատ միապաղաղ կյանք էր, որ ասեցի, ուզում եմ տեղափոխվեմ Հայաստան։ Ընկերները զարմացել էին ու ասում էին, դու ուղղակի խելագարվել ես, որտեղ ունես շատ լավ աշխատանք ստեղումը, ամեն ինչ շատ լավ է քո համար, կյանք է ստեղծել, հիմա ուզում ես միանգամից գնաս Հայաստան, չգիտես այնտեղ ինչ ա լինել քո հետ։ Չեմ ընդունում այդ բանը, որ մարդիկ նայում են Հայաստանին որպես ռիսկ, որպես մի հատ զոհաբերություն, որ տեղափոխվում են Հայաստան, որտեղ Հայաստանը պոտենցիալ ունի, որ շատ-շատ լավ երկիր դառնա ու շատ-շատ լավ երկրներից ավելի լավ երկիր։ Ուղղակի ինքը երիտասարդ երկիր է, ընդամենը 20 տարեկան, ու ես զգացի, որ կարողանամ ես էլ իմ սովորածներով այս երկիր ավելի լավ դարձնելու ներդրում ունենալ։ Okay. 2007 թվականին տեղափոխվեցի Հայաստան, սկսեցի աշխատել, աշխատում էի մի հատ ամերիկյան օֆիսում, նորից երաժշտական, այսինքն ամերիկայում ներ այդ հիմնարկը, բայց ունեին այստեղ օֆիս, բայց իմ նպատակը այն էր, որ ստեղծեմ մի հատ խումբ, մի պրոյեկտ, այդ պրոյեկտը, որ ստեղծել էի Անգլիայում, դարձնեմ հայկական, որ ներկայացնեմ Հայաստանը աշխարհում, համաշխարհային լեզվով, անգլերենով։ Պատահաբար հանդիպեցի երկու զույգ ախպերների, Արմեն և Արդեն Շավերդյանների, և մի երկու հանդիպումից հետո իրենց մարդկային և իրենց տաղանդը ինձ ցույց տվեց, որ իսկապես իրենք արժանի են լինեն հիմնական անդամներ այդ պրոյեկտում, ու այդպիսով The Beautified Project-ը դարձավ երյակ։ Empty faces, I'm chasing traces that you won't see. Waiting for tomorrow to bring us more sorrow, but I'll be okay. Մարդիկ մեզ շատ էին հուսահատապեսնում, ասում էին, որ ինչու եք ձայնագրում անգլերեն ալբոմ, եթե մարդիկ ունեն հնարավորությունը մտնել խանութ ու գնել Beatles-ի ալբոմ, ինչու պետք է ձերը գնեն։ Բայց մենք շարունակեցինք ու թողարկեցինք ալբոմը, ու 2008 թվականի
եւ 9 թվականին դարձավ լավագույն վաճառված ալբոմներից Հայաստանում 2010 թվականին դարձան առաջի խումբը Հայաստանից որ մուտք գործեց աշխարհաչափ MTV կանալում International Rock Chart-ում համազգային rock chart-ում 5-րդ տեղ գրավեցին հայկական դրոշակով Is the end of your ride? 'Cause you could be my beautified. Ամերիկայում հանդիպեցի մի պրոդյուսերի ու ինքը հայ ընտանիքում էր ու հայրը ինձ ասաց որ շատ հետաքրքիր է անգլերեն լեզվով երաժշտությունը եւ եվրոպական ամերիկյան բայց դա մեջը հայկական ցեղասպանության հոգի երկունեն գրած արշիլ գորքի մասին մի հայ որ միջով այսօր իր գործերով իր նկարչություններով մեզ հպարտ է պահում որպես հայ ունենք գործ կոչվում է broken smile ես ամառ որ մի անգամ այստեղ էի նկատեցի որ առավ տատիկներ վաճառում են արևածաղիկ ընդամենը 10 դրամով։ Ու իրանք են քան ժպիտով էին ու այդ պատճառը եղավ մի հատ գործ գրեմ broken smile on-ով, այսինքն կոտրված ժպիտ, որովհետև երբեք չէի կարծում, որ Հայաստանում այդ անտարբերություն կլինի, որ մեր պապիկներն ու տատիկները 10 դրամով փող աշխատեն ու մենք այդքան հանգիստ կողքներից քայլենք ու անցնենք։ Producer արեցի High Superstar 4 նախագիծը, որը համահայկական ծրագիր էր։ Հայաստանի համար դա շատ կարևոր էր, որովհետև դա ցույց տվեց ժողովրդին, որ մեր հայերի մեջ ապրում են իսկական տաղանդներ, որոնք հնարավորություն չունեն երևալու, որովհետև չունեն ծանոթություն կամ նյութական կարողությունը։ Մյուս շատ կարևոր նպատակ այդ ծրագրում համահայկական լինելն էր, օրինակ Պահեր կար, ես 30 մասնակիցի հետ նույն սենյակումն էի ու 10 երկրից հայեր էին, 10-11 երկրից։ Ու այդ հայերը շփվեցին իրար հետ, 2-3 հայկային մեջը, որ եկել էին սուպերստար նախագծի համար, բայց մնացին Հայաստանում։ Իմ ընտանիքը ամբողջովին Անգլիա է ապրում։ Հայրիկս շատ ճանաչված դասատու է եղել Պարսկաստանի պետական համալսարանում։ Համալսարանը ավարտել է Գերմանիայում եւ իր դոկտորան արել է Անգլիայում։ 32 տարի դասավանդել է Պարսկաստանի պետական համալսարանում, ունի գրքեր գրած, որ դեռ հիմակվա դասատուները դրանցով են դաս տալիս աշակերտներին։ 13 տարից առայել է հայ համայնքին Թավրիզի, վերանորոգել է շատ եկեղեցիներ ու այժմ ինքը նաև այն հանձնախմբումն է, որոնք վերանորոգում են հայ եկեղեցիները եւ միշտ զգուշ են հայ եկեղեցիները պահպանվի Պարսկաստանում։ Մայրս էլ նորից համալսարանում դասատու է ու վերջի հայ դասատուն է եղել, որ հանգստի է կոչվել այս վերջերը Պարսկաստանի իսլամական պետական համալսարանից։ Քույրս Անգլիայի ապրում, ամուսնացած է անգլիացի մի տղայի հետ։ Ճիշտ ասած, սկզբում մի քիչ մենք մտածում ենք, ամեն հայ ծնող մտածում է, որ ավելի լավ է, որ հայի հետ ամուսնանալ, փոքր ազգ ենք, բայց իմ քրոջ մարդը այնքան բարի եւ լավ տղա է եւ այնքան հետաքրքրված Հայաստանով ու հայոց պատմության հետ, որ ինձ թվում է իր ինֆորմացիան Հայաստանի մասին շատ ավելի շատ է, քան թե փողոցում հանդիպած որևէ հայ երիտասարդից, ցավոք այդպես է։
Ու իրենց երեխան էլ առան, շատ խիստ տանը պետք է հայերեն խոսենք, որ հայոց լեզուն չմոռանա։ Այստեղ Արմեն Արլենը այնքան մտերիմ են ինձ հետ, որ իսկապես ես հարազատ եղբայր չեմ ունեցել, բայց իրենց համարում եմ իմ հարազատ աղբերները, միշտ հայկական տոներին իրենց տանն եմ նշում, իհարկե եթե իմ ծնողները այստեղ չեն լինում։ Երբեք մենակ չեմ զգացել ինձ այստեղ, սիրում եմ ժողովրդին այստեղի, հիանում եմ շատ բաներով, ու այն բաներն է, որ ինձ խանգարում է, այն հույսով եմ ապրում, որ մի օր կվերանա։ Այսինքն, այս 5 տարում, որ այստեղ եմ եղել, ահագին փոփոխությունը զգացել եմ ու հույս ունեմ այդ փոփոխությունները շարունակվի թեկուզ ավելի արագ տեմպերով ու ունենանք այն երազած երկիրը, որ միշտ ուզել ենք ունենք։ Ապրել եմ 3 տարբեր մշակույթներում, Պարսկաստանի Իսլամական Հանրապետությունում, Անգլիայի շատ ազատամիտ մշակույթում, հետո Հայաստան, որ եղել է նախկինում սովետական երկիր, հիմա ազատ երկիր, ու այդ 3 մշակույթի մեջ ահագին ձևավորվել է իմ անձնավորությունը։ Մի բան, որ մի երկրում շատ սխալ է, մյուսում շատ ճիշտ է, մի տեղ շատ պահպանողական է, մի տեղ շատ ազատ, ու հասել եմ այն եզրակացության, որ եթե դու մի բան ես անում ու չես խանգարում դրանով կողքինիդ, դա չի կարող սխալ լինել, բայց ամեն մի քայլը մարդ անելուց պետք է մտածի վերևից Աստված, որ սա տեսնի, որ հաստատ տեսնում է, արդյոք ճիշտ կհամարի, թե չէ, արդյոք կների այս արարքի համար, թե ոչ։ Ինձ թվում է, եթե հայերը իրենց քրիստոնյա են կոչում, պետք է ավելի շատ սկսեն այդպես մտածել։ Շատ մարդիկ իրենց հայրենադարձ են կոչում, բայց գալիս այստեղ բնակարաններ են գնում, սիրում բնակարաններ, ու կարելի ասել դա գնելը չի, ավելի շատ ներդրում են անում գումարային։ Գալիս են այստեղ, վայելում են 6-7 ամիս, շատ լավ եղանակը, ու երբ ցրտերն են գնում, մտածում են լավ, կարելի է վերադառնալ փոփոխության համար իրանց երկրները։ Ուղղակի այդպիսի մարդիկ չպետք է իրանց հայրենադարձ կոչեն, որովհետև իրանք այդպիսով շատ մեծ բան չեն անում իրանց երկրի համար։ Ինչն է պահում հայերին, որ վերադառնան, եթե երգում են, ասում են, որ պետք է հայրենիք վերադառնանք, ինչու այդ երգը չեն կատարում, շատ-շատ մեծ դժվարություններ կա։ Բայց եթե իրենց հայրենիքի համար պատրաստ չեն այդ դժվարությունների հետ պայքարեն, բայց ինչի համար են ապրում, չգիտեմ։ Երազած երկիրը այն է, որ ինձ համար որպես երաժիշտ, այն է, որ երբ փողոցում քայլում եմ, զգամ Կոմիտասյան շունչը, զգամ քրիստոնեության շունչը։ Մի բանը, որ իսկապես ինձ համար հաճելի է եղել Հայաստանում, որ ինչքան ժողովուրդը տարված են արվեստով։ Հիանում եմ, որ քայլում եմ փողոցում, տեսնում եմ արձաններ, որոնք արվեստագետների են, պոետների են, երաժիշտների են, քան թե լինեն քաղաքական գործիչների։ Շատ եմ սիրում, որ ամեն մարդ ուզում է երգի, ամեն մարդ ուզում է նկարչություն անի, ամեն մարդ ուզում է գնա թատրոն։ Այս կամ փոքր քաղաքում կան շատ-շատ թատրոններ, այս մասշտաբի քաղաքում, որևէտեղ չի եղել, որ այս կան իրար կողքի թատրոններ տեսնեմ, ու այդ բանով շատ-շատ հպարտ եմ, որ հայ եմ։ Արդեն 5 տարի է Հայաստանում եմ, որոշ չափով ինձ կարող եմ տեղացի համարել, անցել եմ շատ լավ և շատ դժվար բաների միջով, շատ նպատակների եմ հասել, բայց ինձ համար ամենամեծ նպատակը երաժշտական նվաճումներից ու ամեն պրոդյուսերական աշխատանքներից մի կողմ
ամենամեծ նպատակը իմ որ հասել եմ այն էր որ կատարեցի իմ պապիկի երազանքը որ ուզում էր թողնելից մեկը այստեղ ապրի եւ այսօրվա որ եթե ես Հայաստանից հեռանամ ամիսներով գործնական արդեն տունս Հայաստանն է եւ այստեղ եմ վերադառնալու որտեղ էլ որ գնամ